Երբ որ գորոշենք մոլութենը մի երլել, այսինքն գխվածութենը, պետք է պատրաստենք, որ 3 տեսակի հետևանքներ պիտի գրենք եւ ադեկա ցավալի մտել։ Այսինքն չի նշանակել, որ էսեզի կփորձեմ, որ չի քաչալերեր եւ կամ ցավ բաճարել։ Բարձավես իրականությունը, երբ որ մենք պատրաստ կլինանք, ավելի ծյուրին ծևով գրնանք թիմակրավել այդ վիճակը։ Ուրեմն 3 տեսակ հետևանքներ կան։ Առաջինը ֆիզիկական է, այսինքն մարմնային է։ Օրինակ համար եթե մեկը շատ օրինակ թերեր գառնի, ասեղներ, թմրեցիչներ գառնի եւ կամ ալկոհոլիկ է եւ գործի ցկել, վստահ որ շատ ֆիզիկական հիվանդության պես վիճակի մի դասի օրը գրնալալ փսխե կամ թողա, այսինքն ֆիզիկական է։ Երկրորդը սկացական, այսինքն օրինակի համար եթե մենք շատ քիչ ցեվով մեգում հետ վարժված ենք, ադոր հետ ցախող եւ կամ քեշ հարաբերության մեջ լալու, եւ ակե գործենք դուրս գալ, այդ սկացական հետևանքն է, գրանար հարցեր ունենանք, ցավինք, որ այդ անցին գերանա կորպ, բայց գիտենք որ ադիգա ճիշտ որոշումն է, ադիգա երկրորդն է։ Երրորդը վիա հետևանքը, որ պիտի լա մեր որոշումին արդյունքը, որ պիտի անցնենք ադոր մեջին, գրնա լալ, որ այդ երրորդը լա հոգեգան քետնի վրա, հոգեգան հետևանքը, երբ որ գարձենք սկանք, որ աստված օրակ, դեր աստված մեզի ցկածի եւ մենք առանցին ենք, բայց այս երեք հետևանքները ինչպես կնանք մենք թիմակրավել, երբ որ գուզենք այդ addiction-ները, այդ մոլությունները դուրսելել, գվերատարնանք անշուշտ մեր ցուկիրքին, եւ սամոսենք գարտամ 31-րդ գլուխ եւ 9-րդ եւ 10-րդ համարը, գսե ողորմիր ինձ դեր, որ նեղված եմ, դրդմությունով մաշվեցավ իմ աչքը, իմ անձը եւ իմ փորը, որովհետեւ իմ ցանկը վերջացավ դխրությունով եւ իմ դարիքը հարաչանքով, իմ զորությունը դգարացավ իմ դժվարությունով եւ իմ ոսկորները մաշվեցան։ Չեմ փորձել, որ այսինքն ցեզի քեշ վիճակի մեջ ներ որ հոգեգանն ներս կան թագարակը, գործեմ որ ցցնել, որ ցույց տալ ցեզի եւ փաստադրել, որ մենք միշտ կրնանք մեր աստվածաշունչին դերատարնալ, որովհետեւ ինքը մեր միակ լուծումն է։ Եվ անշուշտ սուպոքի մեզի զորացնե, երբ որ մենք գործածենք աղոթները սուպքիրքին եւ գրնանք մեր մորուչները դուրս գալ եւ Դեր Հիսուս Քրիստոսի անունով գխնդրենք մեր Աստուծո։